Ապրիլի 14-ից 16-ը Հայաստանի Հանրապետության շրջանների մեծ մասում օրվա ընթացքում սպասվում են տեղումներ, լեռնային շրջաններում՝ ձյան տեսքով։ Ապրիլի 17-ից 3-ը 18-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հիշեցնենք, ապրիլի 13-ից 16-ը սպասվում է քամու ուժգնացում։ Օդի ջերմաստիճանն էլ ապրիլի 15-ից 3-ը կնվազի 2-ից 3 աստիճանով, իսկ 17-ից 18-ին աստիճանաբար կբարձրանա 6-ից 8 աստիճանով։ Շիրակում գիշերը կլինի -2-ից 2, իսկ ցերեկը կլինի 5-ից 9 աստիճան։ Կոտայքի մարզում գիշերը կլինի 0-ից -3, իսկ ցերեկը կլինի 6-ից 9 աստիճան։ Գեղարքունիքի մարզում գիշերը կլինի -2-ից 2, իսկ ցերեկը կլինի 6-ից 10 աստիճան։ Լոռիում գիշերը կլինի -2-ից 1, իսկ ցերեկը կլինի 3-ից 6 աստիճան։ Տավուշում գիշերը կլինի 0-ից 2, իսկ ցերեկը կլինի 5-ից 7 աստիճան։ Արագածոտնի մարզում գիշերը կլինի 0-ից -3, իսկ ցերեկը կլինի 6-ից 8 աստիճան։ Արարատի մարզում գիշերը կլինի 3-ից 5, իսկ ցերեկը կլինի 12-ից 14 աստիճան։ Արմավիրում գիշերը կլինի 2-ից 5, իսկ ցերեկը կլինի 13-ից 15 աստիճան։ Վայոց Ձորի մարզում գիշերը կլինի 0-ից -2, իսկ ցերեկը կլինի 6-ից 8 աստիճան։ Սյունիքում գիշերը կլինի 0-ից -3, իսկ ցերեկը կլինի 6-ից 8 աստիճան։ Դե ինչ, հաճելի օր ենք մաղթում, մնացեք Օրագիր Նյուզի հետ։